1990 թվականի առաջին 3 ամիսներին խորհրդային զինուժի թողտվությամբ եւ անթաքույց աջակցությամբ տեղի էր ունեցել ադրբեջանական 151 հարձակում հայկական բնակավայրերի վրա։ Կար 100 հայ վիրավոր եւ 20 զոհ։ Թեև հայ կամավորները դեռևս զենքի եւ զինամթերքի խնդիր ունեին, այդուհանդերձ արդեն բախումներում կիրառվում էր հրետանի, բայց մայիսի 27-ը ստվերեց նախկին բախումները։ 1990 թվականին այդ օրը տեղի ունեցավ սադրանք, որը պատմությունը կհիշի որպես արյունոտ կիրակի։ Երևանի երկաթուղային կայարանում առավոտյան 8:30-ին սկսվում է փոխհրաձգություն սրահում սպասող 6 հայ ազատամարտիկների եւ խորհրդային զինվորների միջեւ։ 6 ազատամարտիկներն էլ զոհվում են։ Դեպքի ժամեր անց հայտնի է դառնում, որ խորհրդային 7-րդ բանակի ստորաբաժանումները Նուբարաշենի այն ժամանակ Սովետաշենի խճուղիով շարժվում են դեպի Երևան։ Ինքը չի էր։ Մարդ է տեղը խփում ականաչի կարապի Հայ կամավորները փորձում են կանգնեցնել խորհրդային զինուժը, նախ տրանսպորտային միջոցներով ու հատկապես բեռնատարներով փակելով ճանապարհները, սակայն մարդն անխուսափելի էր։ Կամավորական ջոկատների մեջ առանցքային դերակատարում ուներ անկախության բանակը, որի կամավորները Տեցիկրուկ կոչվող հատվածում նույնիսկ խորհրդային մի վաշտ են գերեվարում, որոնց վերադարձնում են միայն վերջնական հրադադարից հետո, գիշերը։ Իսկ մինչ այդ արդեն թեժմարտ էր ծավալվում Երևանի արվարձանում, զոհերի թիվը հասնում է 27-ին, որոշվում է խաղաղանգության փորձանել։ Ես իմ աշխատանքը ճանաչել եմ քննա, քաղաքացի այժմի դեմա, որտեւ է սրբությունը ես եմ։ Ահա։ Թե ուրեմն սորին է ստամարտեն։ Դուրն գնում եմ իմ աշխատանքը։ Չի կարելի։ Իմ պետք է անա։ Այո, դրոշակ դիր վրան սպիտակ։ Բայց դրոշ ինչի սպիտակ։ Երագունը դիր գնում է։ Ինչ է։ Կարո՞ղ պատկաստան։ Ահա դեն ճունեմ խփում են սոխապեն։ Տայմ ճակատաշտան։ Երևանի քաղաքագլուխը պետք է սկորյով գնա դիմոր։ Ինչ կարող։ Չէ, պետք է իմ աստոյով գնա։ 4 հոկանոց պատվիրակությունը Երևանի այդ ժամանակվա քաղաքապետի գլխավորությամբ հանդիպում է 7-րդ բանակի հրամանատար գեներալ Սուրկովի հետ։ Հաջողվում է համաձայնության գալ երկկողմանի ուժերը հետ քաշելու վերաբերյալ։ Արյունոտ Կիրակին ցույց տվեց, որ նույնիսկ խորհրդային զինուժը կարող են նահանջել, երբ հայկական ուժերը միասնական են։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։